Հանքարդյունաբերություն Արցախի տնտեսության առաջատար ճյուղերից մեկն է դարձել։ Այսօր Բեզմետ ընկերությունը տարեկան վերամշակում է շուրջ 340 000 տոննա հանքաքար, որից ստացվում է 24 000 տոննա խտանյութ։ Ընկերությունը ապահովում է արդյունաբերական արտադրանքի ավելի քան 40%, արտահանման ծավալի 72%-ը։ Կատարված հարկային և այլ վճարները պետական բյուջեի մուտքերի 17%-ն են կազմում։ Ակնկալում ենք, որ ընկերության նոր նախաձեռնությունը, Կաշենի հանքավայրի շահագործման ծրագիրը ևս հաջողություն կունենա և կնպաստի Արցախի բարգավաճմանը և ոչ միայն կնպաստի, այլ Արցախի տնտեսական զարգացման առաջիկա տարիների հիմնական երաշխավորը և հիմնական գործոնը ապահովելու է այս ծրագիրը և նման ծրագրերը։ Այնպես որ ոլորտի զարգացման գործում ԼՂՀ կառավարության շահագրգռվածությունն ակնհայտ է և գործնականում արտահայտվում է, ինչպես նոր հանքավայրերի որոնման ու հետախուզական աշխատանքներով, այնպես էլ ներդրումային բարենպաստ միջավայրի ստեղծմամբ։ Կաշենի հանքադաշտում կատարված ուսումնասիրությունների առաջին փուլն ամփոփելով, հանքարդյունահանող ընկերությունը պատրաստ է ԼՂՀ կառավարության հետ հարաբերությունները նոր դաշտ տեղափոխելուն։ Մենք հիմա պատրաստ ենք համատեղ Լեռնային Ղարաբաղի պետության աջակցությամբ և մասնակցությամբ կատարել մի շատ լուրջ նախապատրաստական աշխատանքների փուլ, որը թույլ կտա մեզ շուտով ներկայացնել արդեն ծրագիր։ Հիմնական համատեղ անելիքները բխում են օրենսդրության պահանջներից, նաև վերաբերում են հանքավայրի շահագործման համար ենթակառուցվածքների ստեղծման աշխատանքներին։ Մասնավորապես պիտի հաստատվեն օգտակար հանածոների պաշարները, հանքարդյունահանման հատուկ լիցենզիայի պայմանները, գնահատվի ազդեցությունը շրջակա միջավայրի վրա, ստեղծվի հանքարդյունահանման նախագիծ, ընդերք օգտագործման վերաբերյալ պայմանագիր պիտի կնքվի, լեռնահատկացում կկատարվի, ենթակառուցվածքներ պիտի ստեղծվեն, նաև հողային խնդիրները կարգավորվեն։ Հանքավայրը բավականին մոտ է բնակավայրերին և, ինչպես այսօր Վալեքս ընկերությունների խմբի նախագահը նշեց, պետք է այնպես անեն, որ մարդիկ իրենց նախագծից շահեն և ոչ թե դժգոհ մնան։ Այս բոլոր հարցերի կարգավորմամբ աշխատանքային խումբն է զբաղվելու։ Դրանում նախատեսվում է ընդգրկել ինչպես կառավարության, այնպես էլ արդյունահանող ընկերության ներկայացուցիչներին։ Լուսինա Ավանեսյան, Սամվել Սահյան, օր։